Luis, Achkis Luis, are gider heloc parcaza. Ronine le va sfuma, de proț piti gina kicheto. Hosco mej, ores că sfatem hamarum, jama iotnanți era sună hima. Motic nirișot home moving. Տեսեք ինչ սիրուն վարդ է ամուսինը սպերել, այնքան անուշաբուրում, ոչ բոլոր ծաղիկները, ոչ բոլոր վարդի տեսակներն են այսքան անուշաբույր, օրինակ կարմիրները այդքան էլ լավ բուրմունք չունեն, բայց սա շատ-շատ անուշաբուրում, անգամ հեռվից բույրը գալիս է. Ռոնիի հետ էին ծաղկի խանութ գնացել, սա էլ Ռոնին է ընտրել. Սիրելիներս, այսօրվա իմ նախաճաշն այսպիսին է, 3 կանաչ 4 լոբի էի թրջել, այսօր սա պատրաստեցի, սրան մի քանի բան եմ խառնել, սրա բաղադրատոմսը ես արդեն ձեզ ցույց եմ տվել ընթացքը, էլ դրա համար չեմ ներկայացնում ու ժամանակ էլ չկար նկարելու իրականում. Այստեղ ունեմ կաթնաշոր, ես եմ պատրաստել, ձվածեղ, պանիր և կոտլետ հավի մսով, Ռոնիի համար կոտլետներ պատրաստեցի, որ կեսօրին գա ուտի, մի հատ էլ ինձ համար վերցրեցի նախաճաշի համար, այստեղ էլ ունեմ կաթով սուրճ։ Մի խոսքով սիրելիներս արագ վերջացնեմ նախաճաշս, քանի Արեգը պապիկի մոտ է, հա, իմիջայլոց կեսրայրս է եկել։ Հիմա Արեգի վիտամինի ժամն է, ամեն առավոտ մինչև ժամը 10-ը վիտամին D եմ տալիս, հաճիքով խմում է։ Ինչա, վիտամին D-ից բացի նաև վիտամինային կոմպլեքս եմ տալիս, 2.5 միլի առավոտյան և 3 օյան նույն չափի, մեկ ամսական դեռ չկար, որ բժիշկը նշանակեց, կարծեմ 2 շաբաթական էր, ժամանակվանից ասեց խմացրու մինչև մի տարեկան, վիտամին D-ն էլ մինչև մի տարեկան են այստեղ նշանակում։ Կամաչ, համովա։ Ռոնիի հետ տնային առաջադրանքներ են կատարում, պիտի նաև սկսենք պատրաստվել քննություններին, քննական շրջան է սկսվում շուտով, տեղափոխվելու է առաջին դասարան ապրիլ ամսից, այնպես որ պիտի անցածը մի հատ կարգին կրկնենք, որ քննությունները լավ հանձնի։ Գումարում հանում է անում հիմա, սա դպրոցի առաջադրանքն է, թվեր առաջև հետո, ոչ թե ինգրել է, ինքը պիտի ավելացում անի։ Նորից բարևներ բոլորից սիրելիներս, մենք քիչ առաջ ենք տուն եկել, գնացել ենք Արեգի անձնագրի հարցերով, գնացել ենք անձնագրային բաժին։ Վերադառնալիս ճանապարհին մտանք հագուստի խանութ, Արեգիս համար շոր էի ուզում գնել, բայց պարզվեց, որ այդքան փոքր տարիքի երեխաների համար չկա։ Ես էլ անցա կանանց հագուստի բաժին, ինձ համար էլ մի բան էի ուզում գնել, բայց հենց իմ պատկերացրածը մտածածը չգտա, սիրուն տոպեր ունեին, հիմնականում կարճ տոպեր, սիրուն շորիկներ, հարմարավետ տաբատներ և այլն, նոր տեսականի էին ստացել, բայց այն ինչ ես ուզում էի չգտա, հետո մտանք թխվածքի խանութ, որը նաև սրճարան է, դուք տեսել եք, սա իմ սիրելի թխվածքի խանութն է, մեր շրջակայքում գտնվող, գրեթե միշտ էստեղից ենք ինչ-որ բան գնում, եթե հաց եմ ուզում, էստեղից եմ վերցնում, բուլկեղեն, ցանկացած բան,
Մի խոսքով որոշեցինք, որ մի հատ տեղում կնստենք, սուրճ կխմենք։ Ռոնին, ինչպես միշտ իր սիրելի շոկոլադե կեքսն ա վերցրել, կապ չունի, ինչ տեսակի տորթ ա, կարևորը շոկոլադե լինի իր համար։ Ես վերցրեցի ինձ համար կապուչինո եւ ես համեղ բուլկին։ Արեգիս անձնագրի համար օնլայն ենք դիմել, իրենք օր էին նշանակել, որ այդ օրը գնանք, այնտեղ լրացնենք թղթերը, փաստաթղթերը տանենք եւ այլն ծննդական, մեր ամուսնության վկայականը, ծնողների անձնագրերը, բայց տեղում պարզվեց, որ չենք կարող այդ օրը լրացնել, քանի որ երեխայի մայրը օտարերկրացի է, իսկ օտարերկրացիների համար մի քիչ ավելի ուշ են կանչում, մի խոսքով ու նաեւ երկու փաստաթուղթ պետք երեխայի սոցքարտ եւ ծննդական, եթե ուզում ենք արագացված վերցնենք։ Իսկ ամուսինս դիմել էր արագ ստանալու համար անձնագիրը, մի խոսքով դեսոց քարտ չեն կարող երեխայի համար ստանալ, որովհետև ինքը դեռ մատնահետք չունի, ձևավորված չի, որպեսզի կարողանանք վերցնել, իսկ սոց քարտի համար մատնահետքը պարտադիր է։ Դե ծննդականով էլ ավելի ուշ կստացվի, տեսնենք երբ կկանչեն մյուս անգամ։ Ռոնիի հետ լավ գործով ենք զբաղված, ուսուցչուհիների համար փոքրիկ բացիկներ ենք պատրաստում, ձեռքի աշխատանք պիտի լինի, երկու հատ պիտի պատրաստենք, որոշեցինք, որ մեկը լինի այսպիսին, իր ձեռքը եւ ծաղիկներ, որպես ծաղիկ էլի ծաղկամանի մեջ, այստեղ կգրենք շնորհակալություն, որ օգնում եք մեզ աճել, այդպես անգլերենով ավելի գեղեցիկ է իհարկե հնչում, քան հայերեն թարգմանած, մի խոսքով այսպես պարտադիր չի, որ լինի իդեալական, ամեն ինչը չգիտեմ գծած, պետք է լինի երեխայի տարիքին համապատասխան, քանի որ երեխան է պատրաստում, պետք չէ ծնողը պատրաստի իդեալական գեղեցիկ բացիկ եւ ուղարկի, այլ պետք է լինի ոչ իդեալական թերություններով, բայց պետք է պատրաստի երեխան։ Մի գույն էլ պիտի ավելացնենք, ոսկե գույնը։ Հա, ու կստացվի, մյուսն էլ տեսնենք, թիթեռնիկ կանենք երևի։ Առաջինն արդեն պատրաստ է, երկրորդ բացիկին ենք անցել, թիթեռը նկարել Ռոնին, բայց դեռ կիսատ է, դեռ ամբողջական չի, պիտի ներկենք, մի քիչ սիրունացնենք, հիմա բայց գրում ենք տակը, գրենք վերջացնենք, նոր կներկենք, հա բալես։ Հիմա ինչ են գրում, thank you for helping me fly. Ռոնին ա թիթեռի գույնն ընտրել, ես էլ թողել եմ իր ցանկությանը, ինչպես կցանկանա, թող այնպես էլ ներկի։ Լավ, մյուսը K, մոտ գրի մի քիչ արևս։ Ես քեզ ասել եմ, չէ՞ բալես, որ ձախ ձեռքը դնում ես թղթի վրա, որպեսզի չշարժվի։ Սիրելիներ, քիչ առաջ վերջացրեցինք մեր աշխատանքը, Ռոնի աշխատանքը, տեսեք ինչ ա ստացվել վերջում, այսպիսի մի հատ ծաղկաման, ես չեմ միջամտել, ինքն է արել ամբողջը, սա իհարկե մատը ձեռքը ես եմ նկարել, ձեռքը դրել է, ինչպես հին ու բարի ժամանակներում էինք անում դպրոցում, մատիտով նկարել եմ ու այդպես ինքն արդեն մնացածն արել է ու սա էլ ինքն ա գրել, տեսեք։ Ու սրտիկները, տեսեք ինչ սրտիկ ա շարել, ձեռագրի վրա պետք է աշխատենք իհարկե, այդքան էլ լավ սիրուն չի գրում ու տողը սիրուն չի կարողանում պահպանի, բայց դե հեսա առաջի դասարան կգնա ու արդեն ամեն ինչ կկարգավորվի, արդեն կաշխատենք այդ ուղությամբ։ Սա էլ այսպես ստացվեց, thank you for helping me fly. Ռոնին լողացրեցի, պատրաստվում է քնել։ Իդեպ Ռոնին անցած տարվանից երբեմն ինքնուրույն է լողանում, ավելի հաճախ վերջերս, որովհետև սովորեցրել եմ, թե ինչպես պետք է ճիշտ լողանալ, լավ, որպեսզի մազերը լավ մաքրվեն, հետո ինչքան ջուր է պետք, որպեսզի մազերից փրփուր ամբողջությամբ դուրս գա, ինչպես տրորել, մատերի շարժումներով մերսել գլխամաշկը։ Կարծում եմ փոքր տարիքից երեխաները պետք է սովորեն ինքնուրույնության, ինչ որ բաներ կան առօրյայում, որոնք պետք է իրենք իրականացնեն, սովորեն այս տարիքից ու կապ չունի սեռը տղա է թե աղջիկ, երկու սեռի երեխաներն էլ պետք է կարողանան ինչ-ինչ բաներ ինքնուրույն անել ու մեծանալով ավելի ինքնուրույն կդառնան, դա միայն իրենց օգտին է աշխատելու։ Կարծում եմ ճիշտ չէ, որ դեռ 10, 12, 13 տարեկան երեխաներին մայրիկն է լողացնում, իրենք արդեն մեծ երեխաներ են ու պիտի ինքնուրույն կարողանան անել այդ գործողությունը։ Արեգիս համար սիլիկոնը այսպիսի բան եմ գնել, որպեսզի լնդերը քորի, շատ է քոր գալիս, մատիկները ամբողջ ժամանակ վերան է տանում, սա հարմար է։
Կբռնի ու կքորի կհանգստանա, կդնեմ սառնարանը, որպեսզի սառը վիճակում լինի, այդպես ավելի լավ է հանգստացնում քորը։ Գնում եմ լոգանք ընդունելու, որոշեցի ընկերուհուս նվիրած այս հավաքածուից օգտվեմ, սկսեմ օգտագործել սա։ Սա մարմինը լվանալու հեղուկ է, սա կարակ է, խոնավեցնող մարմնի կարակ, սա մարմնի սկրաբ է, ամբողջը սուրճի հիմքով է, սուրճային հիմքով և բույրով, կբացեմ կոգտագործեմ, կասեմ ինչպիսին էր, իսկ սա մարմնի փայլ է, հիմա ինձ հետ կտանեմ ես հեղուկն ու սկրաբը։ Սիրելիներս նոր վերջացրեցի, մազերս լվացի, ու հիանում եմ իմ խոպոպներով կիսախոնավ, այս խոնավիճակն եմ շատ սիրում, այս իմ բնական խուճիչները, ալիքները շատ սիրում երևում են, ու ամեն անգամ, երբ ես ասպես նոր լվանում եմ թարմացած ալինում, պարթամ ավելի երևում, ու այս ալիքները շատ սիրուն են լինում, նորից երբ մտնում եմ, արդյոք կտրեմ կարճ, թե ոչ։ Շատ կարճ չգիտեմ, կկտրեմ, թե չէ վերջնական կորոշեմ, թե ոչ, բայց հաստատ ծայրերից պիտի մի այսքան թրցնեմ, որպեսի ավելի լավաճի ու ավելի սիրուն լինի էլի տեսքը, կարիքը կա հաստատ ժամանակ առ ժամանակ, երկար ժամանակա չեմ կտրել, ոչ մի միլիմետր չեմ կտրել։ Մտածում եմ սկսել մազերից խնամքը, այս եղանակից շատ աչորացել, հարցնում եք ինձ շատ անգամ, թե ինչ դիմակներ եմ դնում, ինչ եմ անում հատուկ, որպեսի մազերս փարթամ լինի, աղջիկներ ջան, ես հատուկ ինչ-որ բաներ չեմ անում, փարթամություն ու ծավալ հաղորդելու համար մազերիս, ես մանկուց ունեցել եմ նման փարթամ մազեր ու մազի պակաս չեմ ունեցել երբևէ, կար մի շրջան, որ թափվում էին մազերս, բայց ինչքան էլ որ թափվում են, մեկ է ես չեն նոսրանում, այսինքն մազերս։ Իհարկե դիմակներ օգտագործել եմ հատուկ մազի համար, հիմա որոշ ժամանակ դադար եմ տվել, բայց ինչ որ հենց հատուկ ծավալ հաղորդելու համար ոչինչ չեմ օգտագործում մազերիս համար ու ալիքների համար էլ, այսպես կարող եմ թողնել, ուղղակի հարցն այն է, որ երբ չորանում, տեսքը էլ սա չի լինում, այսպես չի լինում, ասենց սիրուն չի լինում, էլի հատ-հատ, չորանում, մի տեսակ բզբզված ոնց որ լինի, բայց տեսեք ասենց։ Մի խոսքով, ընկերուհուս նվիրած մարմնի խնամքի այդ գելը և այլ սկրաբ օգտագործեցի, շատ լավն էր, սուրճի բույրը ընտիրեր, գիտեք թե ես ինչքան շատ եմ սիրում սուրճ ու հատկապես հղիության շրջանում, ինչքան էի տարված սուրճի բույրով և համով, բայց մի հատ հետաքրքիր բան ասեմ, ուրեմն երեխայի ծնվելուց հետո ամուսնուս ասացի, որ մի օր անց ասացի, որ գնաս տուն, հետդ իմ կոֆեն բերել, այն փոքրիկ ամանով կոֆեն բեր, ուզում եմ մի գթալ ուտել, մի կես գթալ ուտել այդ կոֆեից, տեսակ կարոտել եմ, որովհետև ամեն օր էի ուտում ու շնչում սուրճ հղիության վերջին ամիսներին, գնաց բերեց, կերամիքիչ ու հասկացա, որ նույն հաճույքը չեմ ստանում, երբ սուրճը ծամում եմ, երբ սուրճի հոտն եմ զգում, հետաքրքիրա, որ մեկ օրվա տարբերությամբ էլ այդ նույն զգացողությունը չունեի, ու մի տեսակ մի քիչ ավելի, շատ ավելի թունդ ու դառն էր իմ քիմքին այդ սուրճը, ու այլ չկարողացա ուտել, բայց հետո որոշ ժամանակ անց հիմա, էլի սիրում եմ իհարկե սուրճ, սուրճի բույրը, համը, ճիշտ առաջվա նման չեմ խելագարվում, բայց օրական մեկ բաժակ գոնե պիտի խմեմ, ոնց որ թերապիա լինի դա ինձ համար, չգիտեմ, հանգստանում եմ, ասում եմ, որ հիշում եմ սուրճ չեմ խմել, վախ, սուրճ պիտի դնեմ ու խմեմ, ու իհարկե ընտրում եմ այնպիսի ժամանակ, որ գոնե արեգը նոր քնած լինի, որպիսի չարթնանա արագ ու ես կարողանամ տակ-տակ սուրճը խմել, որովհետև շատ տաք եմ սիրում, որ մի քիչ սառումը արդեն այն չի, երբ պիտի նորից տաքացնեմ, արդեն հավեսս կորում է ու էլ չեմ ուզում խմել սուրճ։ Որտեղից որտեղ հասա, չէ, թեմայից թեմայ է բացվում, ընկերուհուս նվիրած այդ խնամքի պարագաներից էի խոսում, շատ-շատ փափկացրեց մաշկս, ընտիրեր, բույրն էլ լավ է, որ բնական բույր, ոչ արհեստական, չէ, չէ, արհեստական խտացված բույրեր, որ զգում ես, որ չգիտեմ, ինչքան քիմիակա դրա մեջ երևի ու ես այդքան սուր հոտեր չեմ էլ սիրում մարմնի մաշկի խնամքի հետ կապված, սիրում եմ ավելի թույլ, մեղմ կամ անհոտ, բայց թույլ, մեղմ, անուշիկ հոտերով ավելի լավ է իհարկե։ Մի խոսքով մազի ֆենը բերել էի, որպեսի մազերս ֆենեի, բայց անկախ խոսքով ասեցի մի հատ դես հետ կապեմ, խոսեմ ու նոր ֆենեմ, մազերիս կեսը արդեն չորացան։ Ռոնիենք վաղը ավարտական հանդեսի փորձի են, երկու օրից էլ ավարտական հանդեսն է ու վերջ, գնում են արձակուրդ։
Դպրոցը փակվում է 2 շաբաթ արձակուրդ են լինելու։ Քնելուց առաջ կամ ես կամ ամուսինս անպայման ժամանակ ենք անցկացնում Ռոնիի հետ, պարկում ենք կողքին, ինչ որ գիրք ենք կարդում իրեն հետաքրքրող, կամ հեքիաթ, կամ տարբեր այլ գրքեր, որ ունի իր գրապահարանում, կամ ինչ որ թեմայի շուրջ ենք խոսում, քննարկում, հարցնում եմ, թե իր օրը ոնց է անցել, օրինակ օրվա մեջ ինչ եղավ, որ իրեն տխրեցրեց, կամ իրեն մտածելու առիթ տվեց, ինչ որ զգացողություն ունեցավ եւ այլն տարբեր հարցեր ենք քննարկում, դպրոցից եմ հարցնում Արորիայից, շատ կարևոր է դա երեխայի համար։ Բարի գիշեր քեզ, Անուշ քուն։ Բարի գիշեր քեզ, Անուշ քուն։ Բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր բոլորին։